Երևի չեն ուզում պատասխան, չեմ կարող այս պահին ասեմ։ Դեռևս չեմ պատասխանել։ Իսկ ինչ է կարծում, արդյոք կառավարությունը կգնա այդ քայլին, հաշվառնելով, որ ձեր նկատմամբ ամբստահության գործընթացը սկսել է հենց ԿՊ-ն։ Դժվար գնա, խիստ կասկածում եմ, բայց ժողովրդի պահանջը որ լինի, ինձ թվում է պիտի որ դիտողություն անեն, նման քայլի գնա։ Պարոն Համասյան, ձեր թիմակիցներից ինչպես էր անունը, միոպե նշեմ, անունը Սիմոն Զախարով։ Սիմոն Զախարով, այո, երբ վերջինս լքեց խմբակցությունը, սկսվեց ճգնաժամը։ Այո, համայնքապետարանում ի՞նչն էր պատճառը, որ լքեց, ինչպես այդպես եղավ։ Առանց որևէ պատճառի հիմա ինչ որ անիմաստ պատճառաբանություններ է բռնում, որում հիմք չկա ընդհանրապես, խնդրում եմ հարցին իրան տակ, հասկանաք, ինչի դիմաց, ինչ է արել։ Այդ արդեն ինքը կպատասխանի, ինչի դիմաց, ինչ է արել։ Այս պահին համայնքապետարանի ներսում ԿՊ-ի հետ է նաև ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Արեն Մկրտչյանը։ Այո։ Ինչ հիմքով են այնտեղ։ Որևէ հիմք չեմ տեսնում, մեր նույնիսկ ավականներին չեն թույլ տալիս, բայց ժամը 6:30 առավոտ լույս է ոստիկանության միջնորդությամբ ամբողջ իրենց խմբակցությունը ազգային ժողովի պատգամավորի հետ միասին եւ մի քանի այլ անձանց ներս են մտել առանց մի որոցի հիմնավորման։ Իսկ հիմա ոչ ժողովրդին են թույլ տալիս ներս գան, ոչ մեր աշխատակիցներին եւ ավականներին։ Ես նրան հարցրի, ինչն է պատճառը, որ օրինակ պետք է Համազյանը հեռանա եւ ԿՊ-ն դառնա իշխող։ Նա նշում էր, որ դուք ձեր աշխատանքի ընթացքում ծրագրի թերացումներ եք տվել։ Կներեք, նույն Արեն Մկրտչյանն է դա ասում։ Նույն Արեն Մկրտչյանը խնդրում է մի տարի առաջ հետ գնացեք ու տեսեք պարոն Համազյանի մասին ինչ գովասանքներով է խոսում նույն ազգային ժողովից եւ այլ վայրերում։ Նույն Facebook-յան էջերում նայեք, ինչ մի տարվա մեջ ինչը փոխվեց, պարտվեց դրա համար այդ ամեն ինչը փոխվեց, հա՞։ Քանի որ ինքներ թեկնածուն համայնքի ղեկավարիք, քաղաքացիական պայմանագրի կուսակցության կողմից պարտվեց ու ամեն ինչ փոխվեց։ Դավիթ Ղումաշյանը մինչև հեղափոխությունը հանրապետական կուսակցությունից էր։ Ես լրատվ եմ չհասնել տեսել եւ այն ժամանակ էլ հատեղյակ եմ ելել։ Իմանա է հավակնում քաղաքական պաշտոնը։ Այո։ Ինչպես է այդ process-ին գնում, այլ այսինքն արդար ձևով է դա իրականացվում։ Օրինակ իրենք ասում են, որ նախորդ ամիսներին երբ impeachment-ի գործընթացը սկսվել եւ դա համարում են, որ դա անօրինական է։ Անօրինական է, դիմեն դատարան։ Դատարանը կորոշի արդյոք անօրինական է թե ոչ, իրենք պիտի չորոշեն դա։ Բռնի ուժով նիստ կիրառելը, նիստ կայացնելը դա օրենքի խախտում է եւ նման բան Հայաստանի Հանրապետությունում առաջի անգամ է կրկնվում։ Ու մենք խոսում ենք ժողովրդավարությունից։ Այս պահի իրավիճակը ինչպես կբնութագրեք։ Համայնքապետարանի ներսում հաստատի այս պահի միայն քաղաքացիական պայմանագիրն է եւ ձեր խմբակցության այն մեկ անդամը, ով լքել էր խմբակցությունը։ Այո։ Այդ մեկ անդամ իրանց հետ էլ ներկա է եղել, վերամ 6:30-ից եկել է։ Իմպիչմենտի գործընթացը սկսելու համար բավարար պայմանները առկա են հիմա համայնքապետարանի ներսում։ Մենք օրենքով իրանց ներկայացրել ենք, որ իրավունք չունեն նման գործողություն կատարելու։ Բայց հիմա բռնի ուշ կիրառելով եւ ոստիկանության աջակցությամբ փորձելու են ամեն ինչ անեն, տեսնում եք։